Ես փաստորեն աշխատում եմ ուրիշի համար։ Գծատերերի 5 օրա, 5 օրա մեկը եկե հարցել ա վարորդներին, դուք այսօր փող առել եք, էս ինչ գազը թանկացել են։ Կապ չունի, գազի հետ է մտեք խանութ, տեսեք ինչ ա կատարվում։ Ղեկավար մենք չունենք։ Ամբողջ Հայաստանը էսի անտեր է այսօր։ Մենք քանի մի շաբաթը եկամուտ չկա։ Գազ են թանկացնում, մեն են թանկացնում, սաղ ուտելիքները թանկացրել։ 3 օրվա մեջ իրանք նոր ապրանք գնել են։ Ոչ։ Ոնց ինչ ուզում այդ ժողովուրդի գլխին անում են։ Ես ազատամարտիկ եմ։ Ազատամարտիկների հրամանատար եմ։ Սաղ կյանքս կռվել եմ իմ ազգի համար։ Այսօր դաժե գնահատական չկա։ Դրա համար մենք պետություն չունենք, ղեկավար չունենք։ Ավելաթ ղեկավարությունը հրաժարական տան։ Նոր եկա։ Նոր եկա չքշի։ Այս ինչ ա եղել։ Կապիկություն եկան եմ ձեր գծում։ Մենակ դուք եք քաղաքի մեջ աշխատում հիմա։ Ապա հիմա ես մենք կայն ենք։ Մի գնական հիմա կայնի։ Տար պասաժիրի չափը գնա կայն։ Պրաս տեսավ ինչ ա կատարվում, թողեց գնաց։ Խի ախպեր։ Կապիկություն ժողովուրդը նոր Հիմա իջացրա քաշի մեր հետ կայնի։ Իմանալ ինչ է հարցը։ Թե չէ որ դու քշեցիր, մենք քշեցինք ախպեր, այս հարցը լուծում չի լինի։ Դե ուրեմն ախպեր հիմա ժողովրդին քաշի առաջ իջացրա, իջացրա պլանի գնաց Չէ թողում քշենք։ Իջեցի չել եմ որ պեսոկեն 5000 դրամ չտա։ Եկա այս ազգը աս չի դառնա։ Անգամ 500 դրամ ես չեմ եկալ որ տուն տանեմ թորնիկից մի հատ պամպերս առնեմ։ Անգամ մի թուփ են տալի վարդապետի խազը ինչ։ Փողը ջեբին է պրծել, հա։ Հացի գազը, պեսոկ, հաց։ Ինչի տեր ենք մենք։ Կոպեկ աշխատանքից չառնենք, հա։ Էջանք տուն ասենք, բալիկ ջան, չկա, սոված մահացի, հա։ Իրանց ջեբերը լիքը, փորները պինդ, փորները այն 9 ամսական երեխականիկից մեծ ա։ Իմ իսկ իմ ինչ ա։ 6 անգամ օպերացիա եմ տեսել, եկել ա իմ հետ քյալա է տալեն։ Ոչի բուջը որ կա, եւ անունը չգիտեմ։ Վարորդ չեմ, բայց տեսա հավաքված են, իջա տրանսպորտից, միացա մարդկանց, որովհետև էլի վիճակի չեմ։ Հացի փող չունեմ, տանեմ տուն։ Մինչև վերջ եթալու եմ իրանց հետ, թեկուզ ով ուր դե տնամ 3 հոգի, չորրորդը ես եմ հաստատ ելնելու։ 800 դրամով պեսոկ ուր դες տեսել տենց բան ախպեր։ Էսի սննդի եւ գազի թանկացման համար այս ամեն ինչը։ Ոչ թե ասենք ուղևարձի, ուղևարձը չի թանկանալու։ Դա միանշանակ։ Որովհետեւ ոչ ինձ է ձեռ չի տա։ Շատ է որ ես ասեն գազել եմ քշում, բայց իմ տնից ուսանողներ ունեմ, ուրիշ տրանսպորտով օգտվում են մարդիկ։ Ինձ այդքան գումար ուր տեղից, որ 200 դրամով երեխեն գնա, ասենք դասի գա։ Հնարավոր չի, չէ։ Վնասով եք այս օրերին աշխատել։ Իհարկե վնասով։ Ուղիղ արդեն 5 օր է։ Ուղիղ 5 օր է։ Ոչ մի կոպեկ չեն կարող մենք տուն տանենք։ Մի հատ ցամաք հացի փող չեն կարող։ Ամեն մեկը իր աշխատավայրում, կանեցում, սենց ասեմ։ Բայց չեք աշխատել։ Չէ, չենք աշխատելու։ Հարցի լուծում չտա, չենք աշխատելու։ Ուզի մեջը։ Մինչև հարցի լուծում չտա, չի կարա տես բան լինի, որ քշեմ։